Ողջույն սիրելիներս, ես հետ Մանուշակն եմ Աջլիմյան եւ այս վիդեոյում միասին գնայենք երկու հրաշալի մոդել։ Սվինշոտը կանացի, չափսը XL, բաղադրությունը 65% բամբակ, 35% պոլիեստեր, գույնը կարմիր եւ սպորտային կոշիկներ։ Կոդ SSW025, էլի կարմիր գույնով։ Հիմա սկսենք սվինշոտից, այսպիսի հետաքրքիր իմ սիրած կարմիրն է, հա, Faberlic Sport շարքից է, թևերի վրա այսպիսի գեղեցիկ կապույտով և սպիտակով գծեր, հիմա ձեզ ցույց տամ ներսի հատվածից, մի ձեռքով մի քիչ դժվար է, այսպիսի տեսք ունի, շատ հաճելի հետաքրքիր մոդել է, հատուկ մանիկենի վրա եմ հագցել, որ քիչ թե շատ տեսքը երևա, այս վզի հատված, ինչպես տեսնում եք, բավականին քիփ է, և սպորտային կոշիկները, էլի հարմարեցված, իրարից շատ սիրում կսազեմ, տեսեք գունայինով երևում է, մի քիչ կարմիրը տարբերվում է կոշիկի, բայց այս գծերով բանով իրար հետ բավականին սազում են, ու շատ թեթև հանգիստ մոդելներ են, իհարկե միկվա համար չեն նախատեսված, արդեն սեզոնն անցավ, քանի որ իրանք կտորից են, բայց ամեն դեպքում հաճելի գեղեցիկ մոդել է, կոդումանի ցույց տամ, կոդ SSW025, և սա սվինշոտը, կոդ 890854, հիշեցնեմ նրանց համար, ովքեր մոռացել են կամ չի գիտեն, առաջին անգամ են իմանում, որ շորը մենք պատվիրում ենք ամենչապես Մոսկվայի պահեստի վրա և ստանում ենք ավտո պատվերով, այսինքն 15-20 օրվա ընթացքում, և եթե ինչ-որ բան չի համապատասխանում, ապա վերադարձի ենթակա են, այսքանը սիրելիներս, լավ մնացեք, հաճելի օր բոլորիդ։